Արև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Կեսարիայի հին հայկական թաղամասին Մեջհաբորի նիշին արարություններ կիրականացվին։ Արցախի իշխանությունը Տիբուկահարի գերագոցի պատճառով դղամարդու սպանությունը գհամարե ահաֆեկչություն։ Իրանի արդաքին գործերու նախարարը հայտնաձե մոդաբակային Հայաստան և Ադրբեջան այցելելու մասին։ 1080 ժամ, պատերազմի խաղաղ կոմը, երբ զինվորը թե գաբրեր, թե գաբրեցներ, Միքայել Նազարենկո։ Թուրքիայի քիմիական զենք կիրառելու բնդումները ավելի գզորանան։ Հրանտինքի ընտանիքին 1 միլիոն լիրա փոխհատուցում կդրամատրվի։ Հայաստանը կմասնակցի Եվրոպայի մեծ ծնունդի ամենամեծ ցուցահանդեսին։ Բարձրագարկ ֆիլմեր, հյուրընկալ քաղաք, Ոսկե ծիրան, ամփոփեց փառատոնի արդյունքները։ Արեմտյան Հայաստանի Կեսարիայի Մելիք Գազի Քավարի Թավլուսուն թաղամասին մեջ, որտեղ նախկին ժամանակ ապրած են հայեր և հույներ, սկսած են աբորինի շինություններ կառուցել։ Թավլուսուն թաղամասին մեջ 1800-ական թվականներուն փնակած են թուրքեր, հայեր և հույներ։ Թուրքական աղբյուրը կփորձե մոլորեցնել իր ընթերցողներուն, նշելով, թե հայերն ու հույները հերացեր են բնակչության փոխանակման պայմանագրին ետք։ Մինչդեռ, ինչպես հայտնի է, հայ բնակչությունը ի դարբերություն հույն բնակչության, Կեսարիային վերադարձել են հայերու թեմիրակորձված ցեղասպանության պատճառով։ Սակայն ներկայիս այստեղ պահպանվել է հայերու և հույներու կողմէ մնացած պատմական կառույցները։ Այս թաղամասը պահպանման ենթակա տարածք հայտարարված է, սակայն վերջերս թուրքերն այստեղ սկսած են աբորինի կառուցապատումներ կատարել։ Թավլուսունի թաղաբեթ Մեհմեդ Յելմազը հայտնած է, որ պատմական կառույցները կվնասվին և իրենք երբեմն այդ մասին կձանուցեն ոստիկանությանը։ Այնուամենայնիվ Մեհմեդ Յելմազի խոսքով այստեղի պատմական շինությունները կշարունակեն ավիրել և նոր աբորինի կառույցներ հայտնվել, որու պատճառով իրենք կբանջեն արգելել նման շինություններու կառուցումը։ Արցախյան Հանրապետության նախագահի մամուլի Քարդուղարի խոսքով ռուսական հրամանատարության հետ կքննարկվի անվտանգության բարձրացման միջոցները։ Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Լուսինե Ավանեսյանը ադրբեջանցի Տիբուկահարի կողմէ խաղաղ բնակիչի սպանությունը գվորագէ, որպէս իրենց պետության թեմ ահաբեկչական գործողություններու շարունակություն։ Ավանեսյանի խոսքով ամեն ինչ կկատարվի, որպէս հետագային բացառվի հրաթաթարի ռեժիմի նման խախտումները։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 9-ին Ադրբեջանի զինյալ ուժերու Տիբուկահարի գերագոցի պատճառով մահացու հրազենային վիրավորումը ստացած է Մարտակերտ քաղաքի 55-ամյա բնակիչը, թեպքը դեղի ունեցած է Գեսորին Մարտակերտ քաղաքի հարագիս դաշտին մեջ։ Իրանի արդաքին գործերու նախարար Հոսեյն Ամիր Աբդուլհայանը մոդաբակային գայցել է Հայաստան և Ադրբեջան։ Այս մասին Իրանի արդաքին գործերու նախարարը տեղեկացուցած է ռուսական հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ։ Հարևաններու, ներառյալ հյուսիսային հարևաններուն ուշադրության կենտրոնին պահելը Իրանի նոր կառավարության արդաքին քաղաքականության առաջնահերթություններն է։ Հայաստանն ու Ադրբեջանը Իրանի լավ հարևաններ են, հետևաբար մենք չենք կարող աշխատել միմյանց դեմ։ Իրանի արդաքին քաղաքականությունը հավասարակշռված է, ասաց Իրանի արդաքին գործերու նախարարը ավելցնելով, որ կպատրաստվի հարմար ժամանակ այցելել Հայաստան և Ադրբեջան։ Արցախյան վերջին պատերազմեն ետդարբեր կերպ կհիշատակվին այն դղաներու սխրանքները, ովքեր անցնուրած կրվեցան հանուն հայրենիքի։ Երիտասարդ լուսանկարիչ Միքայել Նազարենկոն, ով նույնպես մասնակցած է Արցախյան 44-օրյա պատերազմին, այսօր իր 1080 ժամ խորագիրը գրող ցուցահանդեսով այցելուներուն կներկայացնի պատերազմի խաղաղ կողմը։ Ցուցահանդեսի նպատակն է ներկայացնել պատերազմի այն 1008 ժամերը, երբ զինվորը մարդի դաշտին թե գգրվեր, թե գաբրեր, թե ալ իր կյանքով գաբրեցներ։ Երիտասարդ լուսանկարիչի ցուցահանդեսը կներառի 55 նկար և 6 վայրկյան դևողությամբ պատմավավերագրական ֆիլմ, որը հավաքված է հետ պատերազմյան շրջանին, պատերազմի ընթացքին կատարված բազմաթիվ կադրերեն։ Նկարներեն յուրաքանչյուրը կնկարագրի օրվա 1 ակնթարթը, որը հետագային վերնագրված է հաշվի առնելով տվյալ օրվա հասկացողություններն ու ապրումները։ Ավելի կհաստատվի ու կհիմնավորվի այն փաստերը, ըստ որոնց Թուրքիան սահմանային կոդին իրականացնող գործողությունների ընթացքին օգտագործած է քիմիական զենք և թունավոր գազեր։ Ըստ տարածաշրջանի հավասի աղբյուրներու տվյալներով, հատկապես վերջին ամսվա ընթացքին Իրաքի Բեհդինան շրջանեն 548 մարդ դիմած է Տուհոգի և Հարագիտ շրջաններու հիվանդանոցներուն, այնպիսի քանդակներով, ինչպիսին են աչքերու ուժը գարմրություն, դեսողության խանգարում, գլխացավեր, քիթի արյունահոսություն, շնչառության դժվարացում, մաշկի գարմրություն և այլն։ Ապրիլի 23-ին Թուրքիայի կողմէ սկսած գործողությունները Թաշնային Քրդստանի դեմ մինչ այժմ կշարունակվին տարբեր տեսակի ռմբակոծություններով։ Փոլորոթային ռմբակոծություններու ժամանակ քիմիական զենքի և թունավոր գազի օգտագործվելու վերաբերյալ քննարկումները հատկապես վերջին 3 ամիսներու ընթացքին կշարունակվին։
2007 թվականի հունվարի 19-ին Օքյուն Սամաստի գոմե Ագոստերտի նախկին գլխավոր խմբագիր Հրանտ Դինքի սպանության շրջանագին Դինքի ընտանիքը հայց ներկայացուցած է դատարան։ Նյութական և հարյուրական վնասի 1.5 միլիոն լիրա փոխհատուցման համար վարչական ծառայության թերացումի հիմքով։ Գերակույն վարչական դատարանը ամփոփող ցկեց 1.066.000 լիրա փոխհատուցման որոշումը, հիմնավորելով, որ Դինքի սպանության հարցով վարչական ծառայության մեջ թերացողը ներքին գործերու նախարարությունն է։ Ներքին գործերու նախարարության այս որոշումը վերանայելու պահանջը մերժված է։ Հոկտեմբերի 9-13-ը Հայաստանը կմասնակցի Եվրոպայի մեծ սնունդի և ըմպելիքներու ամենամեծ միջազգային ցուցահանդեսին՝ Անուկա 2021-ին, որը տեղի կունենա Գերմանիայի Թաշնային Հանրապետության Քյոլն քաղաքին մեջ։ Հայաստանը միասնական տաղավարով կներկայացնեն բուսական թեյերու արդատրության, չրարդատրության և բահածոներու արդատրության ոլորտներուն գործող 8 ընկերություններ։ Ցուցահանդեսին Հայաստանի մասնակցությունը հնարավոր դարձած է Արևելյան գործընկերություն, Արևդուրի համար պատրաստ, Եվրամիության բիզնեսի համար նախաձեռնությունը ծրագիրի շրջանագին։ Անուկա 2021-ը ամենամեծ միջազգային հարթակն է գաբերու հաստատման և վաճարկի խթանման համար, որուն հայաստանյան ընկերությունները ներկայացուցած են պանդեմիայի սկսել է ետք։ Ցուցահանդեսին մասնակցությունը կնպաստի դեղական արդատրության առաջխաղացման, ինչպես նաև արդահանման ծավալներու և աշխարհագրության ընդլայնմանը։ Ըստ հաղորդակցության, ցուցահանդեսներու վերսկսել է Եթկանուգա 2021-ը ամենամեծն է, և Եվրոպայի մեջ այս տարի ցուցահանդեսին կմասնակցին ավելի քան 4000 ընկերություններ աշխարհի 94 տարբեր երկիրներե։ Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնին, որը տեղի ունեցավ 2021-ի հոկտեմբերի 3-10-ը, ցուցադրված է ավելի քան 60 կինոնկար։ Փառատոնի իր հարգիդակ համախմբած է ավելի քան 50 հյուր։ Լրագրողներու հետ հանդիպման ժամանակ փառատոնի ժյուրի անդամները նշած են, որ քո են ներկայացուցած ֆիլմերեն։ Փառատոնի լավ կազմակերպվածը լալուն շեշտեցին իրենց համար շատ դժվար եղած է ընտրություն կատարելը, քանի որ բոլոր կինոնկարները բարձրորակ էին։ Անոնք խոստովանեցան, մեծ փոխանցագությունը ստացած են ոչ միայն Ոսկե Ծիրան կինոփառատոնի մասը կազմել են, այլ և Երևանի մեջ հյուրընկալվելու համար, քանի որ քաղաքը ուրախ և չերմ է։ Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը Երևանի մեջ տեղի ունեցած ամենամեծ մշակութային իրադարձություններն է։ Հիմնված է 2004 թվականին Ոսկե Ծիրան կինոյի զարգացման հիմնադրամի, կինոկետներու և կինոլրագրողներու հայկական ասոցիայի կողմէ։ Ոսկե Ծիրանի հիմնադիրներն են կինոռեժիսոր Հարություն Խաչատրյանը, կինոքննադատներ Միքայել Ստամբուլցյանը և Սուսաննա Հարությունյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական գադարում։ Հելեմ նրանգինին, յար յար էրվա ոյ ոյ, հոտ կաշել մանի շակին, էրվա յար ոջան, հոտ կաշել մանի շակին, էրվա յար ոջան։ Դեսահոլովակյան պողջական դարպերագը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։